Այս խոտաբույսը ոչնչացնի գրիպի, հերպեսի վիրուսը առանց օրգանիզմի վնաս հասցնելու։ Մեր ժամանակներում գոյություն ունեն վիրուսների հսկայական քանակությամբ տարատեսակներ։ Վիրուսի օրգանիզմ ունկնելու դեպքում այն սկսում է զարգանալ, ինչը հանգեցնում է ձեր ինքնազգացողության էական վատացմանը։ Դեպի ներկայացնենք մի խոտաբույս, որի ամոքի չաղկտկությունը կօգնեն արագ ոչնչացնել գործնականորեն ցանկացած վարակ, օրինակ գրիպի, հերպեսի ու կատնախտի վիրուսը առանց օրգանիզմին վնաս հասցնելու։ Ուրսը շատ տարածված համեմունք է, որ սովորաբար օգտագործվում է մաշկի խնամքի, լոգանի, փրփուրների, օճառների ու այլ պարագաների, ինչպես նաև սննդի պատրաստման ժամանակ։ Ցավոք քչերը գիտեն, որ ուրսն օժտված է հակաբիոտիկային, հակավարակային, միզամուղ ու խորխաբեր հատկություններով։ Այսպիսով ուրցը կարող է մրսածության ու գրիպի դեմ միջոց լինել։ Մյուս կողմից ուրցը կարող է խթանել լեյկոցիտների արտադրությունը, ինչպես նաև ամրապնդել իմունային համակարգը։ Ի դեպ, ուրցը նաև կօգնի ձեր օրգանիզմը մաքրել ցանկացած քիմիական նյութերից ու տոքսիններից, որոնք կուտակվում են նրանում։ Ուրցը որպես բնական միջոց կարող է թեթևացնել կոկորդի ցավը, հազը, լարինգիտը, ռեսպիրատոր վարակները, մրսածությունը, գրիպը, ինչպես նաև ասթման։ Դրա համար ձեզ անհրաժեշտ կլինի ուրցով թեյ խմել կամ օգտագործել ուրցի թուրմ բերանը ողողելու, ինհալացիայի ու այլ նպատակների համար։ Ի դեպ, ուրցը նաև կարող է բուժել եղունգի սունկը։ Կարգավորում է անկանոն դաշտանները, ձեռքերի համար գերազանց ախտահանող միջոց է։ Քչացնում է բորբոքումներն ու թույլատրում ցավը սպորտային վնասվածների, ռևմատիզմի, մկանների ցկելու, իշիասի, արթրիտի ու պոդագրայի դեպքում։ Օգնում է մաշկի ախտահարվածություն վերացնել, ավելացնում է երիկամներում, ուղեղում ու սրտի բջային մեմբրաններում օմեգա 3 ճարպատությունների պարունակությունը, անցկացնում է մաշկի գրգռվածությունը և միջատների խայթոցների դեպքում, միզամուղ միջոցը, ինչպես նաև օգնում է միզածորանի ու միզուղիների ինֆեկցիաների դեպքում։ Արմատախիլ է անում մակաբույծներին, բուժում է կանդիդոզն ու վագինիտը, օգնում է բզուկների ու գործունյութների բուժման մեջ, օգտագործվում է որպես մազերի համար տոնիկ։